Ուշադրություն, սեպտեմբերի 1-ից ապրիլին հետ հեռուստասերիալն այլևս YouTube-ում չի լինի, բայց այն կկարողանաք անվճար դիտել կինոդարան հավելվածում։ Կինոդարան ափը կարելի է ներբեռնել թե Android թե iOS համակարգերով աշխատող ձեր համակարգիչներ, հեռախոսներ։ Հեռուստասերիալը հասանելի կլինի նաև kinodaran.com կայքում։ Ես ուղղակի ուզում եմ ապրել քեզ հետ։ Ու ոչ մի բանի մասին չմտածել։ Ապրի ինձ հետ։ Դու էլ իմ կյանքի, իմ պատմության, իմ աշխարհի մի մասն ես։ Այսքան տարիների ընթացքում ես զարտաճել եմ քեզ, միացել եմ քեզ։ Դու միշտ կաս, ուղակի կաս, ու այդ լավագույն իրողությունն է, որ պատահել է ինձ հետ։ Անկեղծ ես հիմա։ Կան մարդիկ, ում համար ուրիշի ժպիտը, կյանք ու երջանկությունը դեռ կարևորություն ունի։ Շարունակի։ Շարունակի տենց միամիտ ապրել, մինչև առաջին խորը հիասթափությունը։ Իսկ հետո կհիշես, թե ինձ, թե ես խոսակցությունը։ Ես հասկանում եմ, որ դու նայված ես, բայց հիմա հետարի օֆիս խոսանք։ Չէ, Լևոն ջան։ Երկու օր փորձի առանց ինձ աշխատել։ Երկու օր փորձի համանձնական հարցերով այդ վազվզես անել օֆիսիդ։ Երբ հասկանաս, որ կարողանում ես, այդ ժամանակ խելով գլուխս կախ, հետ կգամ գործի։ Իսկ հիմա խնդրում եմ ներողություն, ղեկին եմ, չեմ կարող երկար խոսել։